Հռոմում կայացած հունարամյական ոչի հիմշամարտի Եվրոպայի առաջնությունից մեդալներով վերադարձած Գյումրեցի մարզիկներին ընդունել է Գյումրու համայնքի ղեկավարը, շնորհավորելով Արթուր Ալեքսանյանին ու Կարապետ Չալյանին համապատասխանաբար ոսկի և բրոնզ նվաճելու առիթով։ Սամվել Պալասանյանն ևս մեկ անգամ նկատեց, որ հանրապետության երկրորդ քաղաքն իրավապահ սպորտային քաղաք է։ Ներկաները շնորհավորեցին մեդալակիրներին ու նրանց մարզիչներին, հույս հայտնելով, որ նույն հաջողությունը նրանք կկրկնեն կալիք օլիմպիական խաղերում։ Մեր օրերի հերոսն եք ու սպորտի բնագավառում, եւ այսօր էլի մեր սպորտը շատ լավ քայլերով առաջ է քնում, չէ՞։ Անցած տարի Արթուր Ալեքսանյանին խանգարեց վնասվածք, այս անգամ տհաճ անակնկալներ չգրանցվեցին։ Օլիմպիական չեմպիոնը կրկին հաստատեց իր բարձր կարգը, կարիերայի ընթացքում 5-րդ անգամ հրճակվելով Եվրոպայի չեմպիոն։ Մտավախություն կար, որ հանգարց նորից վնասվածքս չկրկնվի օլիմպիական խաղերից առաջ, այդ կարևոր է, որ չունենամ վնասվածք։ Մնացածը լավ մարզավիճակում է, ինձ լավ է զգում, ու ասեմ, որ իմ հիմնական մրցակիցների հետ եմ կոտեմ արդել։ Ոսկի նվաճելու համար էր մրցավայր մեկնել նաև Կարապետ Չալյանը, ամեն ինչ արվել էր նպատակին հասնելու համար, սակայն ինչ որ բան խանգարեց եվրոպական խաղերի փող չեմպիոնին։ Լրիվ վստահ էր, չէ՞ որ կկրեր, լրիվ, ափսոս էր, ընդեղ իհարկե թևը բան եղավ, էլի կկրեր, որևէ խնդիր դու չունեի, բայց շտաբողականություն կա մոտդ, գուզես շատ շուտ առաջի տեղ լինես, կլինես, հարց չկա։ Ցանկությունն է հաղթելու, դրա համար է միշտ պարտվում եմ, մյուս անգամ սկսեմ շտաբել, որպեսզի դառնամ հաղթող։ Հաղթանակները սպասված են, մյուս կողմից բարդ է ամեն անգամ դուրս գալ կորգ ու հաղթել։ Գյումրեցի մարզիկներին, մասնավորապես Արթուր Ալեքսանյանին, տհաճողվում է անել, բայց նա չի պատրաստվում կանգ առնել ու նպատակաուղված գնում է դեպի օլիմպիական երկրորդ ոսկին։ Չալյանը նույնպես իր հաղթական նպատակներն ունի, երկուսն էլ ներկայացնում են Գևորգ Ալեքսանյանի ղեկավարած Գյումրու հունարամյական ոչի հիմշամարտի մարզադպրոցը, որը շուտով կարող է նոր հասցեու տեսք ունենալ։ Հարցն արդեն կորցնական փուլում է։ Նախագծանախաշվարգային աշխատանքների տենդերը հայտարարվել է, շահողը կա, աշխատում է արդեն, այսօր ես տեղեկացա, որ էսկիզային տեսքը պատրաստ է, պետք է վաղահանդիպեմ գծագրողների հետ։ Այս տարվա աշխատանքների համար նախատեսված գումարը պետական բյուջեով հաստատված է, ինչպես տեղեկացրեց Գևորգ Ալեքսանյանը, բայց թվերը չցանկացավ ներկայացնել։ Աշխատանքները փուլ առ փուլ են իրականացվելու, եթե արտառոց ոչինչ տեղի չունենա, ապա 2 տարի հետո ոչ միայն Գյումրին, այլ Հայաստանը կունենա նմանը չունեցող բազմաֆունկցիոնալ մարզական համալիր, որտեղից, ինչպես Արթուր Ալեքսանյանը վստահեցրեց, դուրս են գալու նոր օլիմպիական չեմպիոններ։ Հապետ Հարությունյան, Արթուր Մարգարյան, այսօր։